Ինչ վերաբերում է մահվան դեպքերին, ես հիշում եմ 16 թվականին լրատվամիջոցներից մեկը գրել էր. Եվս մեկ մահվան դեպք գրիպից. Ինչ ենք ուզում, մեր բնակությանը խուճապի բերենք, ասենք, որ մարդը չգիտակցելով, ասի ես կարող շնչեմ, հիվանդանամ և մահանամ, այսինքն գրիպը դա նպաստում է մեկ այլ հիվանդություն, եթե ունի, զարգացնում է և հնարավոր է մահվան դեպք. Մեկ դեպք մենք արձանագրած ունենք մի կնոջ մոտ, որը այլ հիվանդությունները լուներ զուգակցելով և նրա մոտ մենք հաշմեկ են մեկ անջատեցինք։ Սա նույնպես խոսում է այն մասին, որ գրիպով հիվանդանալը, դա չի նշանակում, որ մենք գրիպով հիվանդացանք ու մահանալու ենք։ Եթե մենք գրիպով հիվանդացանք, ինչպես մյուս հիվանդություններ, պետք է դիմենք բժշկի և բուժումը ստանանք։ Հիմա ինչ վերաբերվում է, այսօր խոսում էր երեխայի մահվան հետ կապված, որ Արաբկիր կենտրոնում երեխայի մահացել, երեխան ընդհանրապես ժխտվել է, ընդհանրապես վիրուսային այստեղ վարակ գոյություն չունի։ Մենք հետազոտել ենք, ոչ H1N1, ոչ այլ վիրուսներ, ընդհանրապես ժխտված է երեխայի մահացել։